Ճապոնիայում գործող 50 ատոմային ռեակտորներից երկուսը կվերագործարկվեն։ Նման որոշում է կայացրել երկրի վարչապետ Յոսիհիկո Նոդան, ով ավելի վաղ հայտարարել էր, որ չի կարելի թույլ տալ հովհարային անջատումներ, որոնց անհրաժեշտությունը կառաջանա, եթե ամառային սեզոնին չվերագործարկվեն գոնե երկու ռեակտորներ։ Ռեակտորները գտնվում են Կիոտո քաղաքի մերձակայքում, սակայն հայտարարությունից անմիջապես հետո ավելի քան 100 ցուցարարներ են շարժվել վարչապետի նստավայր բողոքարկելու վերջինիս որոշումը, եթե Նոդան պատմում էր, որ դա կապահովի ժողովրդի բարեկեցությունը և նոր աշխատատեղերի հնարավորություն կտա, ապա ցուցարարները վստահ են, որ դա ոչինչի փողի և շահույթ կբերի միայն իշխանությանը ժողովրդի առողջության հաշվին։ Հիշեցնենք, որ երկրում բոլոր ատոմակայանների աշխատանքը դադարեցվել էր այն բանից հետո, երբ 2011 թվականի մարտին տեղի ունեցած երկրաշարժի հետևանքով վնասվել էր Ֆուկուսիմա ատոմակայանը։